բայց Նարեկ Կարապետյանը լավ կանի, թե իր հայրիկին, թե իր հոր եղբորը հարցնի, թե ինչի համար օրինակ Իրանից Հայաստան եկող գազի խողովակը փոքր տրամագծով սարքվեց, թե ինչի համար նույնիսկ եթե Իրանը լինի աշխարհիկ պետություն եւ իրենք այստեղ իշխանության, ինչի համար իրենք չեն կարող Իրանից նավթ բերել Հայաստան, այդ ով չի թողնելու, այդ իր հորեղբայրը ոնց է հարստացել եւ դարձել միլիարդատեր։ Այդ ժամանակ որ հարստացել դարձել է, չէր տենում որ այդտեղ գազի տրուբեն էին փոքր տրամագծով սարքում, չէր տենում որ Հայաստանը նավթ, այդ ժամանակ ուր էր բա Նարեկի հորեղբայր, բախի Նարեկ չէին գալիս Հայաստան ու ասում Ժողովուրդ ջան, ես ինչ եք անում։ Այդ ոչ թե գույք պարկի դիմաց պետք էր տալ Ռուսաստանին, այլ այդ բան անեիք, աշխատացնեիք այդ գործարանները, բերեիք նավթ վերամշակեիք։ Ոչ, որովհետև Նարեկի հորեղբայրը հարստացել է մի պարագայում, երբ որ Հայաստանը միշտ գույք պարկի դիմաց տվել է Ռուսաստանին։ Ստեղ է խնդիրը, ամբողջ խնդիրը Նարեկը ինչ ուզում է կարա ասի։